Բարև ձեզ։ Առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքով եթերում եւ այսօր այս տաղավարում կխոսենք շատ կարևոր մի թեմայի շուրջ՝ Հայաստան-Սփյուռք փոխհարաբերություններից։ Գաղտնիք չէ, որ Հայաստանը, հայկական պետականությունը այսօր լրջագույն մարտահրավերների առջև է կանգնած եւ նա հնարավոր չէ այդ մարտահրավերները միայնակ դիմակայել դրանց, դրանք հաղթահարել առանց Սփյուռքի օգնության։ Ինչպիսի գործընթացներ են տեղի ունենում Հայաստանի եւ Սփյուռքի միջեւ այս թեմայի շուրջ, կզրուցենք արվեստի վաստակավոր գործիչ Կարին Ավանդական, երկի Պարի խմբի գեղարվեստական ղեկավար Գագիկ Գինոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գինոսյան։ Մի ժամանակ շատ ընդունված էր ասել, որ Հայաստանի նավթը ու գազը Սփյուռքն է, եւ ասում են Հայաստանը չունի նավթ-գազ, բայց ունի հզոր Սփյուռք, որը փոխարինում է այդ ամենը։ Ըստ ձեզ, որքանով է ճիշտ այս ռոմանտիկ մոտեցումը, երբ մենք մեր նավթագազային բարդությունները նաև դնում էինք Սփյուռքի վրա, որովհետև մենք տեսնում ենք, որ այսօր շատ ավելի հզոր գործոն կա, որը կարող է Սփյուռքը մեզ տալ, դա միտքն է, առաջադեմ միտքը, որը ցանկացած գազից, նավթից ավելի հզոր է ժամանակակից աշխարհում։ Ուստաբար նաև ֆինանսական լուրջ ներդրումներ կարող է ունենալ Սփյուռքը, եթե համապատասխան ծրագրեր եւ վստահություն լինի։ Ուղղակի այս վերջին 30 տարիների ընթացքում Սփյուռքը հազար ներողություն դիտվել է կթու կովի նման եւ այդպես մոտարպես, եթե կոպի տարտահայտվենք, փողեր տվեք, մենք գիտենք ինչ անենք։ Եվ շատ դեպքերում այդպես առանց հասկանալու այդ գումարների ծախսը, որը վերածվել է ավելի շատ դեպքերի, եւ Ֆինանսի հիմնադրամը, որը դադարեց իր աշխատանքը առաքելությունը, որտեղ տեսա, որ ոչ նպատակային ծախսեր կան, եւ շատ վտանգավոր մի եզրույթ ենք հասել, որ Սփյուռքը շատ զգուշանում է իր ներդրումներից, բայց ինչ վերաբերվում է նորագույն տեխնոլոգիաների, նոր մտքի, նորարական մտքի, ապա վստահ Սփյուռքը կարող է շատ ավելի քան օգտակար լինել, բայց դրա համար հսկա կազմակերպչական աշխատանք է պետք, որովհետև առանձին տրողված Սփյուռքի ինչ-որ հատիկներ կամ առանձին գիտնականներ ամեն մեկը իր ասպարեզում ինչ-որ անելիք ունի, բայց դրանց ներուժը ֆոկուսացնել է պետք, ներդաշնակեցնել է պետք և ստեղծել են ինչ-որ Հայաստանի նորագույն տեխնոլոգիաների տեսանկյունից, մտքի նորարարական մոտեցումների տեսանկյունից հզոր ասելիք և ոչ միայն աշխարհին հավասարի կարգավիճակում կներկայացնի, այլ նաև ինչ-որ ասպարեզներում նաև առաջատարի դիրքում, որովհետև եթե մենք հիշում ենք մեր սովետական անցյալը, սովետահայ անցյալը, ապա Անդրանիկ Իոսիֆյանի, Մերգելյանի, Ալիխանյանի ջանքերով Հայաստանը ոչ միայն խորհրդային միությունում, այլ աշխարհում առաջատար դիրքեր զբաղեցնում, այլ չեմ խոսում Միկոյանի մասին եւ այլն։ Այսինքն մտավոր ներուժը կա, բայց վատնողն էլ կա, ով այդ ամենը ուղղակի ծրիվ է տալիս, եւ շատ դեպքերում Սփյուռքի ցանկացած մարդ զգուշանում է, հակառակը մենք մտքերի արտահոսքում ենք լավագույն ուսանողներին, լավագույն գիտնականներին, աշխարհը գայթակղելով տանում է, իսկ մենք չունենք այդ սկզբունքայնությունը դաստիարակելու այն մարդուն, որը ոչ թե բարեկեցիկ կյանքից կձգտի, այլ կփորձի իր երկիրը բարեկեցիկ եւ անվտանգ դարձնել։ Այստեղ շատ լուրջ գաղափարական մոտեցում կա, ոչ միայն ֆինանսական, ոչ միայն կազմակերպչական, որովհետեւ եթե մեզ մոտ գիտնականը ենթադրենք ստանում է $10,000 եւ Լոնդոնում կարող է ստանալ £20,000, ոչինչ իրեն չի կարող պահել, եւ մենք աշխարհի տնտեսության դեմ մրցունակ չենք գոնե այս պահին, եւ շատ երկար չենք լինելու մրցունակ։ Ուրեմն այդ մարդկանց մեջ ի սկզբանե ինքնության հզոր առանցք է պետք ներդնել եւ գիտնականին դաստիարակելուց, ինչ-որ բարձունքի հասնելուց առաջ նախ եւ առաջ իր մեջի առանցքը պետք է կերտել, որպեսզի այդ մարդը կամք եւ վճռականություն ունենա իր տնտեսությունը, իր գիտությունը, իր ռազմարդյունաբերությունը կայացնել, եւ ոչ թե սեփական բարեկեցության մասին հոգալ։
Ai, ասում եք, որ ցակուցրիվ է, որ պետք է այդ ամենը ակումուլացնելով, պետք է լինի նախաձեռնողը ակումուլացնողը, պետք է դա տեղական իշխանությունները լինեն, թե դա նաև պետք է լինի Սփյուռքից, որտեղ եթե ի վերջո Հայաստանի իշխանությունները, վերնախաղը և Սփյուռքի ներկայացուցիչները չկարողանան գալ ընդհանուր հայտարարի քաղաքական տարաձայնությունների պատճառով, ապա արդյոք դրա մեղավորը մի կողմն է լինելու, թե երկու կողմն էլ պետք է կրեն դրա պատասխանատվությունը, որ չկարողացան գտնել ընդհանուր եզրեր, չկարողացան ցան ընդհանուր հայտարարի գալ այս ծանրագույն իրավիճակում Հայաստանի արչեվ ծառացած։ Կարծում եմ, որ առաջնային մեղավորը իշխանությունն է, որովհետև եթե ինքը չի կարող անհատը, գիտնականը կամ ինչ-որ հզոր արդյունաբերական պոտենցիալ ունեցող մի անձ կամ մի կազմակերպություն չի կարող ինքը դառնալ կազմակերպիչ և իր շուրջ պրոտեստնել այդ ամենը, եթե կազմակերպի ճիշտ մոդել, որտեղ յուրաքանչյուրը այդ մարդկանցից Սփյուռքից կտեսնի իր նիշան, հա, իր տեղը այդ մոդելի մեջ և վստահությունը միանշանակ, ապա ինքը վստահաբար կներդրվի, բայց այդ մոդելը չի կարող ստեղծվել մեկ անձի կողմից, որտեղ այդ մեկ անձը չի կարող տիրապետել Հայաստանի առջև ծառացած մարտահրավերներին, այս ներքին խոհանոցի խնդիր կա, բանակցությունների այդպես ընթացքի խնդիր կա, այսինքն դա միանշանակ առաջնային իշխանությունների մոդելավորման խնդիր է, միգուցե նաև Սփյուռքի ներուժը օգտագործելով այդ մոդելավորումը անել, բայց այն, որ դա պիտի անի Հայաստանը, դա ակնհայտ է, կամ ուղղակի ինչ-որ անհատներ, որ ասենք Պողոսն ու Բարբաշան, մեկ ոսկի, մեկ որբուկի դիմաց, ինչ-որ Սփյուռքի ներուժը հավաքեց և սկսեց թուրքերից, քրդերից հետ գնել հայ մանչուկներին, կամ Թումանյանը ինչ-որ ծրագրեր նախագծում, բայց երբ որ պետություն չունեինք, բայց երբ որ ունենք պետություն, կարծում եմ նույնիսկ վիրավորական է, որտև մենք ոնց որ թե ունենք պետություն, բայց 30 տարի ունենք պետական մտքի բացակայություն, որտև պետությունը դա մի այլ մոդել է, քան թե պիտի ըստիս պետությունը լինի ազգային, իսկ ազգը լինի պետական ամենք, բայց մենք այնպիսի ապաշնոր ապիկար կառավարման մոդել ենք որդե գրել 30 տարի, որ ազգը այդպես էլ պետական ամենք չդարձավ, ինքը շարունակեց նույն հոգեբանությամբ, որ սովետից, կոլխոզից, եթե 3 պարկ կարտոֆիլ եմ հավաքել, մեկը պիտի գողանամ տանեմ տուն, այսինքն պետությունից գողանալու այդ մոդելը դեռ մեր մեջ նստած է, իսկ պետությունը ցույց է տալիս, որ այո, պետք է գողանալ, որովհետև ինքը հենց այնպես ազգին, ժողովրդին ինչ-որ բան տվող չի, քաղաքացուն ինչ-որ բան չի տալիս, որովհետև հանքերը, որոնք ազգային հարստություն են անհասկանալի ճանապարհ են գնում ռազմարդյունաբերությունը, ինչ-որ մի ապիկար գիտնականի շուրթերով հայտարում է Քոսոտի երկրի ոչ հասու բան, և այսպես լիքը նման նախադեպեր, որտեղ մենք ակնհայտ տեսնում ենք, որ պետությունն էլ ազգային չի, որտեղ ինքը ազգային խնդիր չունի, ինքը հակառակը համաշխարհային գլոբալիզացիոն ընթացքի կամակատարն է եղել միշտ, կամ հյուսիսային կամ այլ արևմտյան ինչ-որ գերտերությունների, որտեղ թելադրվել է, որ մենք վտանգ ենք որպես ազգ, և պետք է այդ ամեն ինչը ոչնչացնել, մեզ պետք է բիոզանգված, չպիտի լինի հայ քաղաքացի, պիտի լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչպես ռուս ասում ռասիանին, չի ասում ռուսկի, ինչպես ֆրանսիացի, ոչ թե ինքը ֆրանսուզ է, այլ ֆրանսիացի է, ֆրանսաբնակ, կամ ամերիկացի, որը չինացի է, այսինքն այս տեսանկյունից նաև աշխարհի մարտահրավերը մեր նկատմամբ ազգ լինելու, դերևս հանդգնելու, ազգ մնալու մեր բանն է, կամքն է։ Իսկ արդյոք նայեք, որ ընդհատում եմ, հենց այդ էթնիկ ազգային ինքնության հիմքով վրա պետք է կառուցվի այդ ամբողջ գաղափարախոսությունը, թե հենց պետական, կենսունակ պետականություն, որովհետև իդենտիֆիկացվի իբրև հենց հայ է նաև պետականության տեսանկյունից, որտև էթնիկի վրա եթե մենք այսօր կառուցենք նաև Հայաստան Սփյուռքի փոխհարաբերությունները, ապա լրջագույն խնդիրներ կունենանք, եթե մենք կենսունակ չէ,
վստահաբար մեկ առանց մյուսի կենսունակ չէ, եթե պետությունը նորից եմ ասում ազգային չէ, իսկ ազգը պետական ամիջ չէ, մենք կանելու ենք այսպիսի անդունդի եզրին, որովհետև առանց մեկը մյուսի դատապարտված է, որովհետև չի կարող, ասենք Հայաստան պետությունը ազգ երևույթի վրա չհենվել, չի կարող, որովհետև եթե մենք կառուցում ենք պետություն, ինչպես մի որոշ ժամանակ առաջ շատ բարձրաստիճան Սփյուռքի պատասխանատու մեկը հայտարարում էր, որ պիտի այդպես շահեկան լինի և հաճո լինի նաև արաբներին, որ գան ապրեն, խորդ կտայի, որ ինքը Արաբստանում ապրի, որտև իմ երկիրը Հայաստան աշխարհն է և հայ մարդու բնորանն է, և եթե պետությունը չի կերտում հայ տեսակ, մենք արդեն դատապարտված ենք, իսկ 30 տարի չեմ խոսում սովետական ժամանակ, սովետական ժամանակ անգամ պետական այրը թաքում, տողատակում, հայր դաստիրակում, անգամ այդքան ռուսական դպրոցներ ունենալով, բայց միևնույն է Շիրազ ունեինք, չգիտեմ Սևակ ունեինք, և տողատակում, Չարենցի գլուխ էինք ջարդում, Բաքունցի գլուխ էինք ջարդում, Նժդեին էինք պահանջում սպանում, բայց տողատակում հանդուգն մարդիկ կային, ասենք Զատիկյան կար, կամ Մովսես Գորգիսյան կար, քաղաքբանտարկյալներ կային, որոնք պահում էին այդ տեսակը, և շատ դեպքերում պետությունը, իշխանությունը կոծկում էր, աչք էր փակում այդ ամենի վրա. 83 թվականին Անդրոպովի օրոք Նժդեի թոռնու ամուսինը գնում է Վլադիմիրի բանտիտակից, պատիտակից թաքում փախցնում, բերում է Նժդեի մասունքները. Սա ոչ այլ ինչ է, քան պետական ազգային մտածելակերպ։ Մեկը մյուսի զատել նշանակում է մահվան դատապարտել, որտեղ մարդը երկու ոտքով է քայլում, պետությունը պիտի լինի ազգային, դա հրամայական է, և ազգը պիտի լինի պետականամետ, նման պետությանը սատարող, ազգային պետությանը սատարող, այլապես մենք ուղղակի այսպես մի ոտի վրա թռվռալով, կաղալով, ինչ-որ մեկի վրա հենվելով, ինչ-որ մեկից կախ ընկնելով պիտի շարունակենք մեր երթը։ Ողջ պարադոքսը նրանում է, որ Հայաստանի հանրությունը այս առումով հավաքական մտածողության կամ առնվազն ենթագիտակցական մակարդակով շատ-շատ ավելի ռացիոնալ է և շատ ավելի առաջ է, քան պետական ինստիտուտները։ Ինչ-որ չափով դա պահում է, փրկում է Հայաստանը այն առումով, որ պետության չգոյության պայմաններում հասարակությունը կարողանում է ինքնակազմակերպվել, իր հարցերը լուծել, բայց այստեղ կա մեկ այլ խնդիր, որքան երկար դա շարունակվի, այնքան երկար մենք չենք կարողանա առաջ գնալ, որովհետև չի կարող միայն հասարակության ռացիոնալիզմի վրա փորձել պահել բալանսը, եթե չկան պետական ինստիտուտներ, եթե դրանք չեն գործում, մենք առաջընթաց չենք ունենալու։ Եթե 1000 տարի պետականություն չունեցած ազգը, կարծում եմ տրամաբանական է այս ընթացքը, և 70 տարի իբր ազգային պետության մոդելը, որ իրականում նաև իր սկզբնական հատվածում Ավիսնուր Իջանյանների նման տականքներ է ծնել, իսկ ով ազգային է եղել, Աղա Սեխանջանի նման գնդակահարել է, կամ Միասնիկյանի նման ինքնաթերից ոչնչացրել, ինքնաթերով պայթեցրել, այսինքն ազգային գործիչներին, նույնիսկ պետական գործիչներին կուլ է տվել, այդ խժռել է, որովհետև չէր կարող սովետականությունում ազգ տեսակ լինել, և նաև փորձ արվեց կիրիլիցայի անցնել, Այբուբենը փոխել, և ամբողջ սովետական միությունում երկու ազգ ընդվզեց, հայն ու վրացի, այսինքն այստեղ ձեր ասած ռացիոնալ մտածելակերպը խոսեց, անգամ Ստալինի ժամանակ, որ կային մարդ, որ եղբորն էր դավաճանում, եղբոր վրա մատնագրեր էր գրում, բայց ելավ իր Այբուբենը պահելու, մաշտոցյան իր ինքնությունը պահելու, ուղղակի մեկ սերունդ, երկու սերունդ, եթե մենք հանդգնենք, չեմ էլ խոսք լեզուս չէ պտտվում, ասեմ դիմեմ իշխանություններին, որտեղ այնտեղ ազգային ոչինչ չեմ տեսնում, եթե հանդգնի իշխանությունը մեկ սերունդ, երկու սերունդ ազգայինի վրա հենվի, ապա այդ ազգային ինստիտուտը կձևավորվի ազգային պետական մոդելը, իսկ հիմա ես այդպես չեմ տեսնում, եթե դուք ասում եք հզոր պետություն կառուցելու, կառուցեցինք հզոր պետություն, որտեղ այդպես ոնց որ Ֆրանսիայում Սևամորթը ասում է, որ ինքը ֆրանսիացի կամ Ռուսաստանում
Իսկ հայ աշխարհի ամենանկյունից գիտի, որ ինքը ինչ է լինի, որտեղ ինչ էլ պատա, ինքը գիտի, որ ունի Հայաստան, որտեղ կարող է գալ եւ որտեղ իրեն գրկաբաց կընդունեն։ Այ սա է պետք է թերևս լինի շատերի կարծիքով Հայաստան սփյուռք հարաբերությունների հիմքում՝ հզոր պետականություն ունեցող ինքնիշխան Հայաստան, որտեղ ցանկացած հայ կարող է վերադառնալ։ Չգիտեմ, ամեն դեպքում, եթե մի պետությունում, որտեղ տեղ չունի ազգային մտածելակերպը, ասենք ես մի եզակի անձ եմ, որ առնվազն 30 երկրի սփյուռքի, 30 երկրի հայ համայնքների հետ շփվել եմ, ընդ որում գործնական շփումներ, պարուսություններ, համերգներ եւ այլն, ընդ որում ասենք երկրներ կան, որ մի քանի տարբեր քաղաքների կամ մի քանի տարբեր նահանգների կամ այդպես հայ համայնքների հետ, բայց ես այդ գիտաժողովին, չգիտեմ, գագաթնաժողովին հրավիրված չէի։ Իմ տեսակետը հետաքրքիր չի, իրենց տեսակ, իրենց կարևորը իրենց տեսակետը թելադրել։ Ասենք ես ընդ որում, ես որ գնացել եմ, ուր գնացել եմ, ասենք Իսվահանի նոր ջուղայի համայնքում, ես խնդրել եմ նույնիսկ իրենց ներքին քաղաքական ժողովներին ներկա գտնվել, որտեղ սպահանը ունի падգամավոր պարսկական, իրանական պարլամենտում։ Եվ ինձ հետաքրքիր է իրենց հանդիպումը իրենց պատգամավորի հետ։ Նույնիսկ նման ժողովների ամենուր համայնքի մեջ մտել եմ, փորձել եմ համայնքը ներսից հասկանալ, ճանաչել։ Բայց իմ տեսակետը հետաքրքիր չի եւ վստահ եմ, որ ես միակը չեմ։ Ձեզ չեն հրավիրել, թե դա ընդհանրապես ինչպես է պետք է հրավիրեն։ Չգիտեմ։ Ես ոնց պիտի գնամ այնտեղ, կարծում եմ պեջերը պետք ինչ-որ հրավերք է պետք գրանցում։ Ինչո՞ւ մի ձև ես ոչ չեմ գնացել բարձես ռուսասած նիզվանի գոց քուժը տատարին։ Իրենք իրենց ասելիք ունեն։ Դեռ հրավիրելն էլ արդեն վտանգավոր է երևի, որտեղ ես տեսակետ ունեմ։ Երկրորդ վտանգը, բա որ հանդգնեմ, հենց եմ ելույթ ունենա։ Ելնեմ տեսակետս, ասեմ, ոչ միայն ունեմ, այլ բարձրաձայն եմ։ Կարծում եմ, որ այստեղ խամաճիկացման ինչ-որ process է գնում եւ ոչինչ չի փոխվել։ Հայերենիք սփյուռք համաժողովը դարձել է համահայկական գագաթնաժողով։ Հարի տուն ծրագիրը դարել է դեպքալ դեպի տուն։ Կոնե մի քիչ ավելի պես հնարամիտ լուծումն է գտնել։ Այսպես ինչ-որ միամիտ բաներով մենք փորձում ենք ասել, այ մենք փոխվել ենք, մենք ուրիշ ենք։ Բայց ոչինչ չի փոխվի։ Ոչինչ չի փոխվի, որտեղ մենք սփյուռքին կանչել ենք ասելու մեր ասելիք։ Մենք կանչել ենք իրեն ասելու, որ այսենց պիտի լինի, բայց չենք կանչի ասենք, իսկ ինչ եք առաջարկում, իսկ ոնց մենք գտնենք, ասենք ես իմ անգամ երեխայի հետ խոսելուց փորձում իր տեսակետը լսել, անգամ եթե իմը դոմինանտ է, բայց չոր, ընդհանուր լուծում գտնել, որպես ինքն էլ այդքան իրեն վատ չզգա, բայց այստեղ չեմ կարծում, որ ինչ-որ մեկը, եւ այն ժամանակ էլ կանչում էին, ասենք մի երկրում հայ համայնքի համար բարի մասին դասախոսություն եմ կարդում եւ այդպես բարից հարցեր են տալի, ասացի, որ խնամիների բարը վերականգնել եմ Ռաֆի Հովանիսյանի շնորհիվ, որտեղ ինքը, որ մայրը Էրզրումցի է, ինքը իր այդ մեծ հասակով ելավ ցույց տվեց եւ շնորհիվ իրեն փրկվեց խնամիների բարը։ Ուրեմն իմ դասախոսությունից հետո մոտեցան համայնքի ճոճերը, ասենք քաղաքական գործի, ինչու եք խոսում, ինքը Սերժ Սարգսյանի դեմ է, եւ դուք այս ինչեր եք խոսում, ասում, լսեք, ես պարից եմ խոսում։ Այս ապուշ մոլուցքը, որ պիտի, ասենք, այս սրա մասին չխոսել, նրան հանկարծ չգովազդել, եղբայր, եթե այդ մարդը պիտանի գործ է արել, պետք է խրախուսել։ Եվ մյուսն էլ իմանա, որ դա կարևոր է ազգի համար, այս բանը եթե արվել է, ուրեմն կարևոր առաքելություն է։ Եվ այդպես ձեր պետական չինովնիկական նաև հիմա չգիտեմ ինչ է կատարվում, մանավանդ այս համավարակից եւ պատերազմից հետո 1-2 երկիր եմ ընդամենը եղել, բայց իրականում մենք ստեղծել ենք
հայկական պսևդոպետականության մոդելը սփյուռքում, այսինքն մենք վանել ենք իրական հեղինակություններին, ստեղծել ենք մի այդպես մի կառույց, որ ես կգնամ որպես պետական պաշտոնյա, բոլորը կգան, այսպես խոնարհ կդիմավորեն, ոչ մեկ հարց չի բարձրացնի։ Բայց պանելային քննարկումներ են եղել, որի ընթացքում բոլորը կարող են ելույթ ունենալ, գագաթնաժողովի այս նոր ձևաչափը փոփոխություններ էին որոշակի եղել, որի ընթացքում ելույթներ են ունեցել, քննարկումներ են ունեցել, լուծումներ են փորձել գտնել։ Այդ հարցես նաև տվեցի, թե այդ լուծումները ինչպես ինչ գոլոշին բաց թողնելու կարիք կա, որ մարդը խոսի, մտածի, որ իրեն լսեցին, բայց որոշումների մեջ, չգիտեմ, կյանքը ցույց կտա, որոշումների մեջ լինելու է սփյուռքի կարծիքը։ Այդ, ասենք, նախորդ իշխանություններից էլի սփյուռքի կարկառուն մի կերպար, որ ասում է, եկեք հանգստացեք Հայաստանում, դուք կհանգստանաք, մենք կհարստանանք։ Ասենք, նույնիսկ դա երազի մեջ կատակի տեսքով չի կարելի մտածել, ոչ թե բարձրաձայնել։ Ասենք, ոնց էլ կարծում, հաճո է, ասենք, ես սփյուռքից եմ, հաճո է, քեզ լսել, նույնիսկ ոչ հարուստ մարդ եմ, գալու եմ, $500 կամ $1000 ծախսել եմ, չհաշված ուղե տեղափոխման իմ ծախսը, հա, ինքնաթիռի տոմսերը, ինձ հաճո է դա լսել, այսինքն ես ձեզ համար ընդամենը զնգոց եմ, փողերից զնգոց եմ, եկեք հանգստացեք, դուք կհանգստանաք, մենք կհարստանանք։ Ոչ, սա ուղղակի տգիտության, չգիտեմ, չափորոշի չէ, որովհետև եթե դու այդպես ես վերաբերվում այդ մարդուն, գոնե կոծկի քո մեջ, գոնե տնե տունը մտի բաղնիքում և պատերին ասա, ոչ թե ել հրապարակավ սփյուռքին հայտարարի։ Եթե սրա համար ենք կանչում սփյուռքին, քներեք, իրենք իրենց առանց մեզ էլ շատ լավ ապրում են։ Ես նոր եմ վերադարձել Ռումինիայից, հրաշալի ապրում են, իրենք ունեն մեր մշակույթի, մեր հոգևորի, մեր գաղափարականի կարիք, դրա պակասը կա, բայց իրենք չունեն պակասը փողը տալու ինչ-որ մարդկանց ու չհասկանալու, թե այդ գումար ուր է գնում։ Այս է թերևս առանցքը, իրենք ունեն գաղափարականի, ազգայինի կարիքը, իսկ մենք նաև ունենք այս պահին օժանդակության կարիքը, և եթե այդ ամենը միավորվի, Հայաստանը իր հերթին տա այն, ինչ պակասում է սփյուռքին, որը կպահի սփյուռքը իր առանցքում, և փոխանակումը կլինի հենց սրա հիման վրա, սփյուռքն էլ կօգնի Հայաստանին մնալ, պահել իր պետականությունը։ Նայեք, չգիտեմ, փոխանակման խնդիր չկա, և գոնե ռեսուրսներին է խնդիր, հա, գոնե այն, ինչ որ ես տեսել եմ, անկեղծորեն 30-ից ավել երկրներում եմ եղել, և ասենք Ռումինիայում 5-րդ անգամ եմ, և 2-ը նախորդ տարում եմ եղել դեռ, և ասենք հայ համայնքի հետ շփումը, երկու պատգամավորներ, Վարուժաններ, Ոսկանյան, Փամբուկչյան, հրաշալի Սրբազան, Տաթև Սրբազանը, որ ֆանտաստիկ բանի մաս և ազգային նկարագրող մարդ է, 7 բալկանյան երկրների առաջնորդ, և հասկանում ես, որ հզոր կայացած համայնք է, որը 14-րդ դարից է, և մենք պատրաստ ենք դա էլ խարխլել, քանդել, միայն թե սեփական ծրագրեր իրականանան, և ասենք մայիսին եղել եմ Նիցայում, միակ հայկական եկեղեցին, որ 1928 թվականի է, ուղղակի հոգևոր կամարանքով փակվել է, և հայերը գնում են 2-3 թաղամաս ենքում, կաթոլիկ եկեղեցում վարձու պատ ունեն, հասկանեք, սա ծաղր է, վարձու պատ ունեն, երբ որ այստեղ խորանի վրա կաթոլիկները ավարտում են, մեկ ժամով այս մյուս պատի վրա ոչ խորանի, ինչ-որ նկարներ են սկոչում, կներեք արտահայտության համար, իրենց արագ-արագ ինչ-որ հոգևոր բան են անում և փախնում են, և հստակ ասում են ԿԳԲ-ն, էսի քանդեցին մեր համայնքը, և փոքրիկ համայնք, որ մի քանի հազար է, 10-ի չի ասնում, 3 մասի է տրոհված, և մենք տեղում տրոհում ենք այդ սփյուռքը, տեղում իրար դեմ թշնամասնելով, ես չեմ խոսում ներքին հայկական այս տրոհման, սևի սպիտակի, մերոնք, ծերոնք, եղբայր, հայ ես, հասկանում ես ինչ է հայը, հայ լինելը շատ հպարտ է, բայց շատ բարդ, եթե դու չես դում այդ, կներես, մի մտի ընդեղ, մի
մատով կպի սրբությունների։ Որտեվ հայը դա ինձ համար սրբակրոն մի երևույթ է։ Ես չեմ ասում, խոսում հայտականքի մասին, որը շատ-շատ խոսել է Գարեգին Նժդեհը։ Որևէ մեկը իրավունք չունի որևէ համայնք քանդելու։ Որևէ մի տեղ այն հին առաջնորդը, որը նախորդ իշխանությունների ժամանակ Սփյուռքում այդ համայնքում առաջնորդ եղել, պիտի չլինի, այլ պիտի լինի իմ դրածոն, որը իմ գալուց կդիմավորի, ոչ թե ինձ ինչ-որ մի բան հետևից կգոռա։ Այսպես մենք ոչ մի տեղ չենք հասնելու։ Սփյուռքը տեղում ամեն մի համայնքը համախմբելու կարիք ունի։ Եվ դրա համար այստեղ պիտի լինի այն, որ մենք չենք տրողում ազգը, այլ մենք համախմբում ենք։ Անգամ բոլշևիկի ուղեղը չունենք։ Բոլշևիկը հեղափոխությունից հետո օգտագործեց մտքերը նախորդ իշխանության։ Բայց դու կամ սրանցն ես, կամ նրանցն ես։ Եղբայր, ես պարի մասնագետ եմ։ Ոչ մեկինը չեմ լինելու, որտեղ ես հայ եմ, առանց մագդիրների, առանց կուսակցական պատկանելության չեմ պատկանելու որևէ մեկին, որևէ մեկ կուսակցության, որևէ մի գաղափարախոսության, որտեղ իմ գաղափարախոսությունը հայն է, որտեղ ծաղր կլիներ, եթե դուք ստիպեիք կամ համոզեիք, որ Կոմիտասն է կուսակցական լիներ և կամ սրան նրանը լիներ, բայց դուք կստիպեիք հաստատ։ Բայց Կոմիտասը եթե նույնիսկ ասեր կաթողիկոսական ընտրություններին ընտրեք այս մեկին, ինք արդեն կդադարեր Կոմիտաս լինելուց։ Տգետներ, հասկանում եք, որ դուք ոչնչացնում եք ազգային տեսակ, երբ որ այս մտավորականին, այն մտավորականին հազար ներողություն, կոխում եք ձեր գրպանը և դարձնում եք կերակրամանից օգտվող ինչ-որ մեկը։ Դուք պիտի նպաստեք, որ Թումանյան ունենա ազգը, դուք պիտի նպաստեք, որ նոր Կոմիտասներ, նոր Նժդեհներ ծնվեն, ոչ թե այ որ տեսնում եք ինչ-որ մեկի կերպարը խոշորացավ, գրպանեք, որպեսի հանկարծ ինքը մի վտանգավոր պահին անկեղծ կարծիք ասի ու այդ կարծիքը ձեր հետ չհամընկնի, ձեր դեմ չլինի, այդ ընդհանրապես բացառում է, հանկարծ ձեր կարծիք հետ չհամընկնի։ Հասկացեք, որ ազգի լինելությունը կերտվում է Թումանյաններով, Կոմիտասներով, Եկմալյաններով, Նժդեհներով, Սարյաններով, Կոջոյաններով։ Դուք չեք կերտում ազգը, դուք ընդամենը ոչնչացնում եք, եթե այսպես պիտի կառավարեք, և նրանք և սրանք ոչնչացնում եք ազգը, որտև դուք չեք թողում լինի այն մարդը, ում ձգտելով ես իմ երեխային կասեմ, այիր նման պետք է լինել։ Թամանյանը կառուցեց դաշնակների ժամանակ, 19 թվականին եկավ Հայաստան, վտանգը բոլշևիկյան անսալով կառուցեց բոլշևիկի ժամանակ, և բախտը բերեց քաղցկեղից մահացա, որտեղ բոլոր թղթերը պատրաստ էին իրեն Չարենցի ճակատագրին արժանացնելու։ Հիմա էլ նստել 30 տարի ոչնչացնում եք թամանյանական Երևանը, չեք կարողանում ոչնչացնել։ Թամանյանն է իմ տեսակը, իմ հայը, դուք չեք, պարոն այդ, դուք չեք կարող լինել Թամանյանի եղունգը, որտեղ դուք ոչնչացնում եք իմ տեսակը, Թամանյանը կերտում էր, հայի տեսակն էր կերտում, որտև այդ ճարտարապետությունը, որ հարարվել է, անկախ ինձանից իմ կամքի նակարակ, ես որ քայլում եմ այդ ճարտարապետության կողքով, ինքին ձգում է վերև, ինձ վեր տեսակս է վերացնում, իմ ազնվական տեսակն է վերացնում, իմ անին է վերացնում իմ մեջ։ Իսկ դուք, սրանք նրանցից են, նրանք բան, եսի գիտեք ինչ ասել, ասենք այս եթերը փակեք, այդ մարդուն եթեր չկանչեք, որտեվ ինքը այսպիսի բան է ասել։ Եղբայր, սխալ բան եմ ասել, օրենքին հակ ասում է, դատեք, պաշտոնապես ասում եմ, ես օրենքը խախտել եմ, դատեք, բայց ես որպես քաղաքացի իրավունք ունեմ տեսակետ ունենալու և ասելու եմ, դատեք, Նժդեհի ճակատագրին արժանացնեք, բայց դուք չեք հասկանա Նժդեհին, որը ամբողջ կյանքը Հայաստան երազելով և սովետական բանտում խնդրելով Թայշետի բանտից Ուզբեկստանի Տաշկենտի մոտ գտնվող Թայշետի բանկից խնդրում էր, որ իրեն տեղափոխեն հայկական բանտ, բայց երբ որ ինքը զգաց, ու այստեղ տանջում էին հայ ոստիկանը, հայ ավտանգության ծառայողը տանջում էր ազգային հերոսին, բայց այդքանով հանդերձ մեռնելուց առաջ եւ հասկացա, որ
իրեն շատ չի մնացել ապրել, խնդրեց տեղափոխեն այստեղից։ Եվ անվտանգության պետը ասաց, ամբողջ կյանքը այսպես, այսպես ասում էր, դարը մոնումենտի բարձունք, որպեսզի այնտեղից Հայաստանը նայի։ Եվ ասին, սրան է իր դեմ, տեսնում ես ամբողջ Երևանը ծփում է լույսերի մեջ, իսկ դուք մոմ էիք փնտրում տունը վառելու համար։ Այդտեղ շուր եկավ, ասես, տգետ, ինձ Արարատը ցույց տուր որտեղ է։ Ինձ ես լույսով մի խապի։ Եվ այդ մարդուն հարցին, ինչու ես ուզում գնալ Հայաստանից, ինչ ես ուզում տեղափոխենք։ Ասես, որպեսի պատմությունը չարձանագրի, որ հայ հերոսը հայոց բանտում է մեռնում։ Այդ մարդ ուներ այդ վեհությունը, դուք մի տոկոս չէ, 0.1000-յորդական տոկոս այդ մարդու վեհությունն ու իմաստությունը կունենաք, ուրեմն պետություն կունենանք։ Շնորհակալություն, պարոն Գինոսյան, հարցազրույցի համար, էմոցիոնալ, հետաքրքիր, նշեմ, որ մեր եթերը միշտ բաց է ձեզ համար, ձեր տեսակետի, ձեր տեսակի համար, և ես միշտ ասում եմ, որ պարոն Գինոսյանին ենք պարտական, որ կարողացավ այնպես անել, որ հայկական պարը դարձավ նորաձև։ Որ այսօր հարսանիքների ժամանակ հարցները պարում են հայկական պար, այլ ոչ թե ինչ-որ եվրոպական կամ լատինաամերիկյան, մենք ձեզ ենք պարտական։ Շնորհակալ։ Ես մի բանաձև ասեմ փակելուց առաջ, որտեղ ուզում եմ բոլորը լսեն։ Մենք անդունդի վրայով ենք քայլում, ինչպես Լարա Խաղաց։ Ասեմ, որ հին ժամանակներում Լարա Խաղացների հովանավորը Սուրբ Կարապետն էր, և Մշո Սուրբ Կարապետը նույնիսկ Հռոմից ուխտավորներ էին գալիս։ Եվ ինքը դեռ հեթանոսական ժամանակ մշակույթի այդ աջպարարության հովանավոր սուրբ է եղել, հենց այդտեղ հեթանոսական տաճարի տեղը կառուցել է քրիստոնեական եկեղեցի։ Այ ով որ երազին չէր տեսել Սուրբ Կարապետին, ինքը երբեք չէր հանդգնում ելնել լարի վրա իրենց հովան, և եթե տեսել էր երազին, պիտի գնար ուխտ Սուրբ Կարապետ մատաղաներ, հետո ելներ լարի վրա։ Հիմա մենք առանց Սուրբ Կարապետին տեսնելու ելել ենք այդ լարը, բայց այդ Լարա Խաղացը ձեռին ձող է պահում, որը իր հավասարակշության միակ հանգրվանն է։ Այդ հավասարակշության պահող ձողի մի եզրին պետք է լինի աշխարից մեկ քայլ առաջ նորագույն տեխնոլոգիա, եթե մենք ուզում ենք մնանք այդ լարի վրա և չընկնենք անդունդը։ Մյուս եզրին պիտի լինի աշխարից մեկ քայլ խորը ինքնության գիտակցում։ Այսինքն միայն այն դեպքում, երբ որ ավելի քան աշխարից բոլորից առավել կգիտակցենք մեր ինքնությունը, և աշխարից մեկ քայլ առաջ կլինենք նորագույն տեխնոլոգիայի մեջ, ինչպես իմ ասած Իոսիֆյաններ, Ալիխայաններ, Մերգելյաններ և այլն։ Մենք կարող ենք դա, մենք կարող ենք Բայրաքթարի դիմաց Կարեն Վարդանյան ունենալ, եթե տգետ և եսի մեջ խեղթված իշխանավոր չունենանք։ Մենք վաղուց Կարեն Վարդանյան անօթաչու պիտի ունենայինք։ Այդ հավասարակշռությունը պահեք, աշխարհը մեր դեմ ծնկի է գալու, աշխարհը մեզ հետ հաշվի է նստելու։ Այդ բանաձևը գտել են ճապոնացիները, իրենց խոր ինքնությունը պահելով, նրանք կարողանում են միևնույն ժամանակ շատ բաց լինել գլոբալ աշխարհի համար։ Այդ որ մեզ ասում են հրեաներից պետք է սովորել, ես ասում եմ ճապոնացիներից է պետք սովորել, ոչ թե հրեաներից։ Շնորհակալություն, հետաքրքիր, ինչպես միշտ զրույցի համար, հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք արվեստի վաստակավոր գործիչ Կարին Ավանդական երգի պարի խմբի գեղարվեստական ղեկավար Գագիկ Գինոսյանի հետ։ Մնացեք առաջին հետ։